Ասում, երբ որ լողում եմ շատ հավես է, իսկ ես երբ լողում եմ այդքան հարմարավետ չէ, որտեղ այնտեղ չես կարող շնչել, և ես ախին չեմ սիրում։ Եթե ես լողի գնամ, առողջ կլինեմ և իմ մեջքը ուղիղ կլինի։ Լողը ինձ համար կարևոր է, որովհետև երբ որ ես նավակ եմ նստում այդտեղից, որ մեկից բրդի ես ընկնեմ, ես պետք է լողալ իմանամ, որպեսի լողամ հասեմ ակ, և լող ինձ համար կարևոր է, որովհետև նա ինձ առողջ որովհետև ջուրը շատ տաք է լինում, շատ հետաքրքիր է լինում։ Ու լողան ես։ Ես ինում եմ լողան, որովհետև եթե գնում ենք լողավազան, այլ լողանում ենք, մեկ մարմինը հանգստանում ենք։ Որտեղ ջուր ենքան փափուկ է, որ լողալուց մարմինը շատ է հանգստանում, մարմինի բաները ծկվում են ու մեջ կբանսը ուրում։ Լող ինձ համար կարևոր է, որովհետև եթե ես լողամ, կնի հարեմ և սևան գնալուց լողալ եմ։ Կամ ըտե կասկուչը։ Մի լողը քո համանի չա։ Բորնով եմ չգնոմ, ստեղ մտնում ուրը զատիկը թարջավում է։ Բորնակ զատիկը։